Dekdən beri Qsaniyin Azərbaycanı Hanra Bedüçan Naxaqa İlham Aliyevi, Handi Beli, Türkiyəyi Hanra Bedüçan Poxnaxaqa Cövdet Yılmazı heyd. Cövdet Yılmazı, Yergiriqi Qavar, Nepoxantel, Türkiyəyi Naxaqa Recep Tayyip Erdoğanı Voxçinleri. Naxaqa İlham Aliyevin İriyeraqda Gidütünlə Haydinil Voxçinleri Hamar, Yevxintreli İr Voxçinleri Poxantel Türkiyəyi Naxaqahin. Azərbaycan Naxaqahın Ülkücəli Vor, Amin Aritov, Yev Mizazqayın Qazma Yergütünleri Şırzanak Nerum, Anskatsvok Mizazarunleri Jamana Kandibum, Yev Şarnakvume Kınargumleri Türkiyə Naxaqahı Hed. Orva Qılxavoy Lurero, Didumek Baku TV International Yeterum. Մենք լուրջ խոչընդոտներ չենք տեսնում Հայաստանի հետ տևական խաղաղության պայմանագիր կնքելու համար, իսկ սահմանների որոշման հարցը կարող է լուծվել առանձին։ Այս մասին Լոնդոնում լրագրողներին հայտնել է Ադրբեջանի նախագահի օգնական, նախագահի աշխատակազմի արտաքին քաղաքականության բաժնի ղեկավար Հիքմետ Հաջիևը։ 35-ամյա հակամարտությունն արդեն ավարտվել է։ Ադրբեջանի ներկայիս ռազմավարությունը խաղաղության հասնելն է։ Սա պահանջում է գործողություններ երկու կողմերից։ Խաղաղության պայմանագիրը հրթիռային գիտություն չէ։ Ադրբեջանի համար այլևս խոչընդոտներ չկան խաղաղության օրակարգի ճանապարհին, ասել է Հաջիևը։ Հայտնի է դարձել արտահետ նախագահական ընտրությունների հետ կապված ազատ տարածներում քվեարկող ընտրողների թիվը։ Այս մասին լրագրողների հետ զրույցում ասաց կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախագահ Մազահիր Փանահովը։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախագահն ասաց, որ ազատագրված տարածներում արդեն ստեղծվել է 26 ընտրատեղամաս։ Ազատագրված տարածքներում քվեարկվելու է մոտ 23,000 ընտրող, յուրաքանչյուր տեղամաս ունի 800-900 ընտրող։ Սա բավականին լավ թիվ է։ Հայտնի է դարձել Աղդամ ակումբի երկրպագունների թիվը, ովքեր Ադրբեջանի գավաթի խաղարկության 1/8 եզրափակիչ փուլի Խանքենդի քաղաքային մարզադաշտում կդիտեն Ղարաբաղ ՄՕ-ի հանդիպումը։ Աղդամին ներկայացուցչի ավելի քան 700 երկրպագուններ կմեկնեն Խանքենդի վաղվա խաղում իրենց սիրելի թիմերին աջակցելու։ Նշենք, որ հանդիպումը կմեկնարկվի ժամը 14-ին։ Սա կլինի առաջին ֆուտբոլային հանդիպումը, որը կանցկացվի Խանքենդիում օկուպացիայից ազատ գրվելուց հետո։ Հայաստանը Հնդկաստանից գնել է Ակաշ զինահրթիռային համալիրը 600 միլիոն դոլարով։ Այս մասին հայտնում է Անի գործակալությունը՝ հղում անելով Հնդկաստանի պաշտպանության նախարարության աղբյուրին։ Հաղորդվել է, որ Ակաշը Հայաստան կարող է առաքվել մի քանի ամսից։ Նշենք, որ 2020 թվականի Հայաստանը Հնդկաստանից գնել է 4 շարժական Սվաթի ռադարային համակարգ, իսկ 2022 թվականի սեպտեմբերին կնքվել է 245 միլիոն դոլարի պայմանագիր Փինակա հրթիռային կայանների հակատանկային հրթիռների և տարբեր տեսակի զինամթեր գնելու համար։ Հնդկաստանը կմատակարարի նաև Մարկ 155 ինքնագնաց հաուբիցներ և զեն հակադրոնային համակարգ ԶԱՑ, ինչպես նաև 30 և 40 մմ-անոց նռնակներ։ Բացի այդ, հնդկական Zen Technologies ընկերությունը, որն արտադրում է անօթաչու թռչող սարքեր խոցելու հակաօդային պաշտպանության համակարգեր, մտադիր է մասնաճյուղ բացել Հայաստանում։ Այսօրվա համար վերջ։ Ադրբեջան և աշխարհի փաստերին դեղագնելու համար շարունակեք դիտել Օրվա գլխավոր իրադարձությունները Բաքու TV International Եթերում։